Հանրապետությունում ձյան կամ հորդարատ տեղումներով պայմանավորված ընդհանուր օգտագործման ճանապարհներին գրանցվում են ճանապարհատրանսպորտային պատահարներ, որոնց պատճառներից են նաև վարորդների կողմից եղանակային պայմաններին չհամապատասխանող անվադողերով երթևեկելը։ Ներկայում գործող ճանապարհային երթևեկության կանոններում բացակայում է ձմեռային անվադողերով երթևեկելու պահանջը։ Ուստի առաջարկվող նախագծով առաջարկում են ճանապարհային երթևեկության կանոնների տրանսպորտային միջոցների շահագործումն արգելող անսարքությունների և պայմանների ցանկում ավելացնել նոր պայմաններ, որոնց առկայության դեպքում կարգելվի տրանսպորտային միջոցների շահագործումը, մասնավորապես տրանսպորտային միջոցի շահագործումը կարգելվի, եթե նոյեմբերի 15-ից մինչև մարտի 31-ը ներառյալ թեթև մարդատար ավտոմոբիլների և մինչև 3.5 տոննա թույլատրելի առավելագույն զանգված ունեցող բեռնատար ավտոմոբիլների վրա տեղադրված չեն լինի ձմեռային անվադողեր։ Երկրորդ, սառցակալած կամ ձյունածած ճանապարհների պայմաններում շահագործման համար նախատեսված ձմեռային անվադողերի նախշակարի մնացարդային բարձրությունը կլինի 4 մմ կամ դրանից պակաս։ Եվ երրորդ, ամռան ամիսներին արգելվում է տրանսպորտային միջոցների երթևեկությունը, եթե դրանց վրա տեղադրված են բութակավոր հակասահքային անվադողեր։ Մի հարց գուցե մեր քաղաքացիների մոտ նաև կարող առաջանալ։ Մենք երբ որ ասում ենք ձմեռային անվադող, ի նկատի ունենք նաև բազմասեզոն, սեզոն կոչվողը, դա համարվում է ձմեռային անվադող։ Ոչ, ձմեռային անվադողերը սահմանված կարգով ունեն առանցին մակնշումներ, դրա մասին առաջիկայում նաև, այսինքն ընդունված նախագծում պարզաբանում կատված, և նաև վերաբերվում է ոչ միայն ձմեռային անվադողերին, այլև մաշված վիճակում, որի բարձրությունը 4 մմ և պակաս է։ Պարոն Խոդացյան, հիմա սանկցիան ո՞րն է այս կանոնը խախտելու պարագայը։ Ուրեմն արդեն վարչական իրավախախտում, եթե արձանագրվել է տեղում վարչական իրավախախտում, մինչև 5,000 դրամի չափով տուգանք, իսկ եթե այդ պատճառով ուրեմն մեքենան հայտնվել է ճանապարհատրանսպորտային պատահարի մեջ, 20,000 դրամ։ Կարծում եմ լուրջ չի, մենք հաջորդ որոշմամբ պիտի խստացնենք այս սանկցիաները, կապենք ԱՊԱ-ի հետ, տեղզնության հետ և ռեալ նպատակին հասնենք, որովհետև սենց սիմվոլիկ տուգանքներով չի աշխատելու կարգավորում։ Եթե մարդը վթարի է ենթարկվում ձմեռային իրավիճակում ամառային անինվով, ինչի ապահովագրողը այդ ծախսերը փոխհատուցում է։ Դե երրորդ անձին փոխհատուցում է, երևի երրորդ անձը դրանում մեղ չունի, բայց իր դեպքում ես կարծում եմ դասական իմաստով հաջորդ ապահովագրության վճարը պետք է 10 անգամ ավելի բարձր լինի, քան ստանդարտը։ Եթե 5,000 դրամը համաչափ տուգանք չի, ապա մենք քննարկումների արդյունքում կգանք այնպիսի առաջարկով, որ լինի համաչափ։ Մենք քննարկել ենք նաև ապահովագրական բյուրոյի հետ այդ ապաների համակարգում, որպեսզի հասկանանք, թե ինչն է պատճառը, որ այս պահի դրությամբ, այդ հետևողականությամբ հետևանքը ազդում է, այսինքն եթե վթարի մասնակից է դարձել, նրա համար ապահովագրավճարի թանկանումը, դա չի խնդիրը, հա, բայց մենք նաև պետք էր, որ մենք ճանապարհային երթևեկության կանոններում համապատասխան փոփոխությունն արձանագրենք, որ դա որպես իրավական հիմք իրենք կարողանան կիրառել։